Հունվարի 10-ին Երևանի ազատության հրապարակից մեկնարկեց պաշտպանություն Շանթարությունյանի եւ մյուս քաղաքբանտարկյալների երթը։ Հրապարակ եկած քաղաքացիները, քաղաքական գործիչներն ու իրավապաշտպանները իշխանությունից պահանջում էին հանել ցեղակրոն կուսակցության ղեկավար Շանթարությունյանի եւ նոեմբերի 5-ի իրադարձությունների հետևանքով ազատազրկված անձանց տեսակցության եւ հեռախոսազան կատարելու արգելանքը, ինչպես նաեւ ազատ արձակել Շանթարությունյանին եւ նրա ընկերներին։ Մեզ Շանթը եւ Շանթի նմանները օդի եւ ջրի պես պետք են, որպես քաղաքացիներ, ազգասեր հայրենագիցներ։ Արիտ ունեցան նաև Վարդան Պետրոսյանին այցելել, այդ տեսակցությունը ինձ թույլատրվեց, եկել եմ այսօր իմ զորակցությունը հայտնելու Շանթին եւ մեր բոլոր քաղաքական բանդարգալներին, մարդիկ, ովքեր ուզում են իրացնել սահմանադրական իրենց իրավունքը, չագերների մեջ բաժվում են Աբորենի վարչակարգի կողմից։ Ես կարծում եմ, որ նաև արգելանքը հայեցողական նույնպես օրենքից դուրս է եւ խտրական է։ Նոեմբերի 5-ին ազատության հրապարակից Շանթարությունյանը երթ էր ձեռնարկել դեպի նախագահական նստավայր, որը կասեցվել էր Մաշտոցի պողոտայում։ Հարությունյանի, նրա համախոհների եւ ոստիկանների միջև տեղի ունեցած բախման հետևանքով ձերբակալվել էին Շանթարությունյանն ու նրա մեկ տասնյակից ավել ընկերներ։ Շատերը կարող են չհամաձայնվել, որ Շանթը քաղբանտարկյալ չի, քարով փայտով դուրս էր եկել։ Պետք է մի բան ենք մոռանում, մի փոքր հանգամանք, էլի, եթե հնարավորություն այլևս չկա որևէ բան փոխելու, ու ասենք ինչ-որ մարդու տեսակետ եմ ես ասում, իմը չէ, այս պահին ես դեռ չեմ համարում քարի փայտին պետք անցնել, բայց եթե ինչ-որ մեկը արդեն իր սկզբունքայնությամբ տեսնում է, որ որևէ իրավական քայլերով չի կարող հասնել արդարության, չգիտեմ, ամենանվազագույն են կյանքի պայմաններին, որը մարդու համար սահմանադրությամբ պետք է հատկացվի, չի կարողանում իր արդար քայլերով հասնել։ Միգուցե պետք է հենց այդ քարը փայտը վերցնի, ի՞նչ անի, ուրիշ տարբերակ չունի։ Իսկ այսօր եթե մենք տեսնում ենք, այս օրինակ վերեմ, նախկինում շատ եմ ասել, եթե հնարավոր է մարդասպանը ուրեմն ազատ արձակվի, ես Սյունիքի մարզպետի որդում ասել եմ ասում, քարը փայտ վերցնողը ընդհանրապես պետք է կալանքի էլ չգնար, էլի, այստեղ որևէ խնդիր չկա, մարդ չի մահացել, էլի, եթե մարդը սպանում են, բայց նույնիսկ դատարան գործը չի հասնում, ուրեմն յուրաքանչյուր, նույնիսկ եթե քաղ բանտարկյալ չէ, յուրաքանչյուր կալանավորվածի ազատության մեջ տեսնելը դառնում է շատ կարևոր։ Շանթ Հարությունյանի արարքը եւ այդտեղ գյուտարած չեմ լինի, կարծում եմ մեր ամբողջ հասարակության կարծիքն է, որ ուղղակի հուսահատ խենթություն է, որ ցույց տան, որ կան ատամով մարդիկ, ողնաշարով մարդիկ այս հասարակության մեջ, որ ամեն ինչ չի, որ այդ գաշելի հորիզոնական ուղղահայաց ճշմարտ գողական մեթոդներով, զոնայի մեթոդներով է արվում է հասարակության մեջ։ Ներկայում Շանթ Հարությունյանը դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում է։ Նրան դատապարտյալների հիվանդանոց են տեղափոխել ինքնազգացողության վատացման հետևանքով։ Դատապարտյալների հիվանդանոցում, ինչպես տեղեկացնում է Շանթ Հարությունյանի փաստաբան Ինեսա Պետրոսյանը, Շանթը դուրս է եկել հացադուլից։ Պետրոսյանը նշում է նաև, որ Հարությունյանի գործով դատաբժշկական եզրակացությունը պատրաստ է, ու թեև իրենք դեռ չեն ստացել եզրակացությունը, սակայն քնչի խոսքով եզրակացությունում նշված է, որ Շանթ Հարությունյանը մեղսունակ է։ Ավելի վաղ, նոյեմբերի 19-ին, Կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջաների ընդհանուր իրավասության դատարանը դռնփակ դատական նիստում բավարարել է քնչի միջնորդությունը, Շանթ Հարությունյանի նկատմամբ կիրառելով դատահոգեբուժական փորձաքննություն։ Նոյեմբերի 20-ին նա տեղափոխվել էր Նուբարաշեն հոգեբուժական կլինիկա, իսկ դեկտեմբերի 10-ին Երևան Կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Արփի Մախսուդյան, Գևոր Քարոյան, Civilnet։